Եթե մինչև անգամ լսած լինես, թե ես այս աշխարում չկամ, միևնույն կգամ, ուր էլ լինի կգամ, ինչ էլ լինի կգամ. Եթե մինչև անգամ ես կուրացած լինի, եթե մինչև անգամ լույսըդ մարած լինի, Վերջին հույսդ քամին առած տարած լինի, առանց լույսի կգամ, ես այս անգամ կգամ մենության մեջ լացող երգի վրա. Եթե մինչև անգամ քո հավատի հանդեպ մեղքարած լինի, և համարած լինես, որ ես այս աշխարում չկամ, եթե մինչև անգամ հողս մաղած լինես, Եթե մինչև անգամ մտքով թաղած լինես, եթե մինչև անգամ ինձ վտարած լինես վերհուշերիդ վերջին խոնավ քարանձավից, միևնույն կգամ, ինչ էլ լինի կգամ, և կճչաս հանկարծ տարօրինակ ցավից, կգամ, գլուխ գլխի կտանք ու լաց կլինենք մեռած մեղքիդ վրա, եթե մինչև անգամ հազար սարի ետև, հազար կապով կապված խաչով խաչված լինեմ, տքնած տանջված լինեմ, և նույն կգա, չկանչես էլ կգա, և կբերեմ ես քեզ ուրախություն մի մեծ, անակնկալ դարձի սիրողությամբ, քո տան, քո հոգու տարողությամբ, երազներիդ կյանքի տևողությամբ կգամ, ու կդառնամ գտած բախտի ժպիտ, հավատի ժպիտ, տառապանքից մաշված, արտասունքից խաշված դեմքիդ վրա. Եթե մինչև անգամ մեջքս ծալված լինի, Եթե մինչև անգամ ոտքս վառված լինի, և ճակատիս հազար հողնի հարված լինի, միևնույն է, կգամ, ուր էլ լինեմ, կգամ, գետնի տակից կգամ, մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ, կգամ, ու թափ կտամ հարդագողի փոշի շեմքիդ վրա, միևնույն է, կգամ, կգամ, կգամ,